Venus Electronic հանուցրահը, ունի սիվեցին, յոթին և ութին, հայտարարում է աննախադեպ գների իջեցում։ Տրանսպորտի վարչությանը Երևանի Էլեկտրատրանսպորտ ընկերությանը զգողական 27-ը զեկուցել Երևանի Էլեկտրատրանսպորտ ընկերության հավաքակայանում շարժակազմի լվացման նոր ժամանակակից կայանի կառուցման նպատակով հայտարարված մրցույթի մասին։ Պարոն քաղաքապետ, մրցույթը չի կայացել։ Պարոն Երեմյան, ես այդ մրցույթը դուք չդնեք։ Մենք ճիշտ ասած վաղը ունենք, դրածա վաղը բացումն է։ Այսինքն դրածա չի կայացել, ի՞նչն է վաղը բացումն է։ Չէ, ո՞նց է չի կայացել, որ վաղը բացումն է։ Այդ վերջի դրածը չի կայացել։ Իսկ ինչի՞ չի կայացել, պարոն Երեմյան։ Դեռ երկու խնդիր կար։ Որն էին խնդիրները։ Հայտարարության մեջ տեխնիկական վրիպակ կար, բայց դրանից բացի երկու մասնակից է եղել, մասնակիցներից մեկը շատ բարձր գին առաջարկել, մյուսն էլ ապրանքան նշումը չի կատարել։ Վաղն էլ տեսնենք ինչ արելու։ Չէ, պարոն Երեմյան, ձեր մոտից էլ ես չգիտեմ, այդ ֆինանսական միջոցների առկայությամբ պատրված այդ մրցույթը։ Ֆինանսական վերայա։ Ֆինանսական միջոցների առկայությամբ։ Լավ, շատ բարի։ Վաղը, պարոն Սարգսյան, վաղ ինձ ասեք, ինչ է էլեկտրատրանսպորտը էլ էս հարց ընդհանրապես չզեկուցի ստել, ասենք հայտարարություն է, 6 ամիսը մրցույթ են դնում մի հատ բան։ Այդ տրանսպորտի վարությունը կդնի, հետո կասեմ ոնց կազմակերպենք։